Ղազարյան, դուք նայելով այս նկարներին, ինչ ապրումներ եք ունել։ Դե սա ցավի զգացողություն է ու մի բան է, էլի պարզացնենք, այս ամեն ինչը տեսնողը, վերհիշողը, ապրողը ո՞նց է ներում։ Այսինքն սա եղել է, չէ՞։ Հիմա երկիրը ղեկավարող մարդը, ասպես սա գիտեք որտեղ է եղել։ Շնամու տարայ, էդ իրանց տարածքն է եղել, թե մենք ընդ ինչ գործ ունեինք, այս մարդը ինչի ա վիրավորվել, այս կինն ինչի ա նրան վիրակապում, նա ինչի ա անդեկրվել, հասկանում եք ինչ արժե զրկում, ինչն ա զրոյացնում, ինչն ա փչացնում, ով, ով, որ ինչ կապ ունես այս ամեն ինչի հետ, չէ՞ որ սա մեր ժողովրդի բոլորիս պատմությունը, դες մարդ կա, որ ինչ-որ ձևով կապ չի ունեցել արցախյան շարժման, արցախյան հերոսամարտի, առաջի պատերազմի, ապրիլյան պատերազմի, 44-օրյա պատերազմի հետ։ Եվ ես ասում, եւ կարա ինքը ասի Արցախը, Հայաստանը, այդ մեր երկիրը, մենք մի միլիմետր մեր տարածներից չենք զիջի, պարտվում է, մարդկան ստանում է պարտության, հետո ասում է, դա գիտեք երբ էր ճշնամու տարածք, 91 թվից ասում ադրբեջաներ, ադրբեջաներ համար ճշնամի չի, 91 թվից, սաններ, այսինքն սա տեսնող յուրաքանչյուր մարդու մոտ մենակ ցասում է առաջանում, աններելիության զգացողություն, չներել այն իրողություն, ինչը որ հիմա կա։ Շնորհակալ եմ։